Բարև ձեզ, սիրելիներս, մենք ձեզ հետ շարունակում ենք քննարկել Շիմոն Բաղավատամը եւ այս պահին ավարտում ենք երկրորդ երկի 10-րդ գլուխը։ Ես կարդամ տեքստերը եւ մենք սկսենք մեր քննարկումը։ Եվ այսպես Շիմոն Բաղավատամ, երկրորդ երկ, 10-րդ գլուխ, տեքստեր 47-ից։ Ով թագավոր, երբ ժամանակը գա, ես կբացատրեմ քեզ, թե ինչպես է ժամանակը չափվում իր կոպիտ եւ նուրբ ասպեկտներով եւ կնկարագրեմ երկուսի տարբերակի չհատկությունները։ Իսկ հիմա թույլ տուր ինձ սկսել Պատմակալպայի նկարագրությունը։ Տիեզերքի ստեղծման մասին Սուտը Գոսվամիի պատմությունը լսելուց հետո Շաունա Գրիշին հետաքրքրվեց Վիդուրայի մասին, քանի որ Սուտը Գոսվամին ավելի վաղ նշել էր, որ Վիդուրան հեռացել էր տնից, թողնելով իր բոլոր հարազատներին, որոնցից բաժանվելը իր համար այնքան դժվար էր։ Շաունա Գրիշին ասաց. «Խնդրում ենք, հաղորդիր մեզ, թե ինչ թեմաներ են քննարկել Վիդուրան եւ Մայտրեյան տրանսցենդենտալ հարցեր քննարկելիս։ Ինչ հարցրեց Վիդուրան եւ ինչ պատասխանեց նրան Մայտրեյան։ Պատմիր նաեւ, թե ինչ պատճառով Վիդուրան խզեց իր հարաբերությունները ընտանիքի անդամների հետ եւ ինչու նա նորից տուն վերադարձավ։ Պատմիր մեզ նաեւ այն մասին, թե ինչ է արել Վիդուրան ուխտագնացության վայրում»։ Ուրեմն, ինչպես տեսնում ենք, այստեղ Շաունա Գրիշին ինքը ընդհատեց Սուտը Գոսվամիին։ Այսինքն, եթե դուք հետևել եք, թե Բաղավատամը ինքը ընդհանրապես ինչպիսի կառուցվածք ուներ, ապա պետք է որ նկատեիք, որ Բաղավատամում կառուցվածքը ինքը այնպիսին է, որ մենք ձեզ հետ ամբողջ ընթացքում քննարկելու ենք երկու զրույց։ Այն զրույցը, որը տեղի է ունեցել Շուկադև Գոսվամի եւ Պարիքշիտ Մահարաջի միջև, եւ այն զրույցը, որը տեղի է ունեցել ուրեմն Նամիշարանյա անտառում հավաքված իմաստունների ի գլխավորությունս ուրեմն բանի Շաունակայի, եւ ուրեմն Սուտը Գոսվամիի հետ։ Այսինքն Սուտը Գոսվամին ինքը ներկա է եղել ինչ-որ մի խոսակցության հոգևոր թեմաներով, որը տեղի է ունեցել Պարիքշիտ Մահարաջի եւ Շուկադև Գոսվամիի միջև։ Հիմա Պարիքշիտ Մահարաջը ինքը անեծք էր ստացել, որ պետք է մեկ շաբաթվա ընթացքում, մեկ շաբաթից հետո, այդպես, չէ, օձը մահանա օձի խայթոցից։ Օձը ընդհանրապես ինքը նախանձի, այսինքն ինքը այսպես էլի երկու սիմվոլիկա ունի։ Մեկը օձը ինքը նախանձի ուրեմն բանն է, նախանձի սիմվոլն է, ինչու համար, որովհետև իրականում, երբ որ հոգին, մաքուր հոգին, որը հենված է մաքուր սիրո վրա, հանկարծակի լցվում է նախանձի զգացումով, չէ, դա նման է օձի խայթոցի եւ այդ պահից ի վեր հոգին ինքը գտնվում է թունավորված վիճակում։ Եվ այդպիսի թունավորված վիճակում ինքը գալիս է նյութական աշխարհ եւ այստեղ գոյություն է ունենում։ Եվ երբ որ ինքը այստեղ դրսևորում է իր նախանձը, ինքը միշտ դա արտակնապես ձևակերպում է այնպես, որ ինքը ուղղակի գնում է արդարության հետևից։ Իսկ որն է այդ արդարությունը, ինքը սովորաբար լինում է մի հատ, որ կա ինչ-որ անձնավորություն, որը ինքը ինչ-որ բաների է հասել եւ ինքը դրան հասել է անարդար ձևերով եւ ես ոչ թե նախանձում եմ իր դիրքին, այլ ուղղակի տեսնում եմ, որ արդար չէր այն ինչ որ ինքը ունի, դա արդար չի, որովհետեւ ինքը դրան արժանի չի։ Իսկ ով է արժանի։ Ну, իրականում ասենք ենթագիտակցաբար իհարկե ես, չէ՞։ Եվ սա իրականում ուրեմն նախանձ է, որովհետև շատ մարդիկ կան, որ իրենք, ասենք, երբ որ մենք քննարկում ենք նախանձի թեման, իսկ ինքը գլխավոր թեման է ընդհանրապես արիական քաղաքակրթության մեջ, արիական գաղափարախոսության մեջ, որտեղ արիացիները իրենք սկզբունքորեն են համարում, որ ամբողջ ընդհանրապես
բոլոր այլանդակությունները նյութական աշխարհում իրենք հիմնականում կատարվում են հենց նախանձի հիմքի վրա։ Մեկ նախանձը, գերազանցելու ձգտումը դա նույնպես նախանձի արտահայտություն է։ Հիմա, սիրելիներս, չէ՞, ուրեմն այստեղից ուրեմն բան անելով օձը ինքը մարմնավորում է նախանձը, որովհետև թույն է, թունավորված հոգու վիճակն է։ Մյուս կողմից օձը ինքը ընդունվում է որպես իմաստության սիմվոլ։ Տվյալ դեպքում Պարիքշիտ Մահարաջը ինքը իրան թույլ էր տվել Բրահմանի վզին փաթաթել օձ։ Մենք դա ժամանակին քննարկեցինք, հիմա շարունական իր հարցով վերադարձրեց մեզ դեպի առաջի երգը, հա? Այսինքն մենք սկզբում քննարկել էինք ձեզ հետ, չէ, որ այդտեղ տեղի է ունենում այսպիսի մի երևույթ, որ երբ որ Պարիքշիտ Մահարաջը ինքը այդ օձը փաթաթեց Բրահմանի վզին, ինքը դրանով իրան ասեց, որ դու նախանձ ես, որ ձևացրեցիր, որ դու մեդիտացիայի մեջ ես, որպեսզի հարգանք չմատուցես ինձ, որովհետև ես արքա եմ։ Այսպես եթե կարճ ասենք, չէ՞։ Եվ ուրեմն նրա տղան, Բրահմանի տղան, ինքը դա ընդունեց որպես վիրավորանք, եւ երբ որ ինքը այդ անեծքը տվեց, որ դու կմահանաս օձի խայթոցից, դա նշանակում էր, որ եթե այսպես էլ, եթե թարգմանենք իր արարքը, դա նշանակում էր, որ Բրահմանի որդին ինքը ասեց նախանձը դու ես։ Որովհետև այնքան գոռոզ ես, որ մտածում ես, որ դու կարող ես մտնես եւ խախտես իմ հոր կենտրոնացումը Աստծո վրա, ուրեմն դու ես նախանձում եւ նախանձում ես Աստծուն, որտեղ այնտեղ որտեղ կենթանիակը ինքը կենտրոնացած է Աստծո վրա, ինքը պարտականություն չունի կենտրոնացած լինի նույնիսկ արքայի վրա։ Եվ եթե դու դա չես հասկանում, ուրեմն դու նախանձում ես Աստծուն։ Իսկ եթե դու նախանձ ես, այ օձը քեզ կգցի, դու էլ կմահանաս։ Պարիքշիտ Մահարաջը մենք տեսանք, որ ինքը շատ լուրջ արձագանքեց այդ իրավիճակին, այսինքն ինքը արձագանքեց այնպես, ինչպես կարող է արձագանքել որպես մինիմում առաքինի անձնավորությունը։ Ինքը ինչ աղոթք մատուցեց, ինքը ասեց, ես ինչ-որ մի հատ սարսափելի արարք եմ կատարել, եւ թող իմ պատիժը գա ինչքան հնարավոր է արագ։ Եվ այստեղ մենք կարողանում ենք հասկանալ, որ իրականում սա շատ բարդ որոշում է, չէ՞։ Այ մի հատ պատկերացրեք, ինչ է նշանակում արքա։ Այն բեր ժամանակներում, ասենք, հենց հիմա, երբ որ ես այստեղ նստած եմ, չէ՞, ասենք ինտերնետի դաշտում ինքը ինչ է կատարվում։ Ինքը կատարվում է մի հատ շատ դժվար բան, չէ՞։ Որ ասենք մարդիկ, որոնք իրանցից ինչ-որ մի բան են ներկայացնում, կամ ինչ-որ մի բան ունեն ասելու հանրությանը, կամ չեն ներկայացնում, ոչ մի բաներ չունեն ասելու, ուղղակի ուզում են Երևան հասարակության մեջ, չէ՞։ Երբ որ իրանք ինչ-որ գործունեություն են սկսում ինտերնետում, չէ, իրանք անմիջապես թիրախավորվում են այդ անգործ, անբան մարդկանցով, որոնք իրենք այսպես էլի մի խոհանոցում նստած, մի բաժակ թեյի բան, ամբողջ օրը նայում են ով ինչ է գրել, ով ինչ է ասել, եւ հաճույք են ստանում մարդկանց վրա կեղտ թափելով։ Այսինքն ինտերնետը ինքը դարձել է անպատիժ նախանձը արտահայտելու միջոց, անպատիժ ներքին անպարկեշտությունը արտահայտելու միջոց, չէ՞։ Եվ ասենք ցանկացած անձնավորություն, որը ինքը ինչ-որ մի կոնստրուկտիվ գործով է զբաղված այդ նույն ինտերնետում, չէ՞, ինքը մշտական լարվածության մեջ է, որովհետև ինքը մշտական գիտակցում է, որ առավոտը ինքը կարող է վեր կենալ եւ այնպիսի մի հատ լպիրշ բանի հանդիպել, ասենք, իր արած գործի կոմենտներում, չէ, հատկապես քաղաքական դաշտում է դա արտահայտված, չէ, որտեղ ասենք իրար վրա կեղտ թափելով, ինչ անելով, մի մարդը ինչ-որ մի բան է ուզում ասի, մարդիկ իրանք որպեսզի շեղեն այն ճշմարտությունից, որ այդ մարդը քննարկում է, սկսում են քննարկել ինչ-որ կեղտոտ բաներ ասել, չգիտեմ, ինչ-որ այլանդակություն է, չէ, կատարվում, բոլորս էլ դա քաջ հասկանում ենք, չէ։ Եվ այդ դա ինքը այն նախանձի արտահայտությունն է։
Եվ ցանկացած մարդ, որը ինքը ինչ-որ մի ակտիվություն ունի ինտերնետում, ինքը գիտի, թե դա ինչ լարվածություն է և դա իրականում ինչքան կարևոր է կարողանալ գործել այնպես, որ այդ այլանդակ անձնավորություններին քո վրա չկենտրոնացնես, որովհետև գիտեք, ժամանակին ես մի աստավորության հետ էի, այդպես գործնական հարաբերություններ կար, ինքը ասում էր, ես ասում եմ, մի անգամ ինձ այսպեսի հարց տվեց, ասեց դուք ինչ եք մտածում, ինչն է այս աշխարհում ամենավտանգավոր բանը։ Ես իմ պատկերացումն ունեի, ինչն է, հենց փորձեցի բերանս բացեմ, որպեսզի ասեմ, ինքը ասեց չկարողացա շարունակել, ես հաստատ գիտեմ, որ սխալ եք ասելու։ Ասեցի, հա, բա ի՞նչն է ամենավտանգավոր բանը։ Ասեց ամենավտանգավոր բանը այս աշխարհում նա է, երբ որ քո վրա կենտրոնացավ վատ եւ ուժեղ մարդը։ Դրանից վտանգավոր բան այս աշխարհում չկա։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա պատկերացրեք Պարիկշիտ Մահարաջի դիրքը, սա եմ ուզում քննարկեմ, էլի։ Պատկերացրեք Պարիկշիտ Մահարաջի դիրքը, ինքը ոչ թե ինչ-որ սովորական ազնվորություն է, ինքը ամբողջ կայսրության կայսրն է։ Չէ՞։ Եվ հիմա այդ կայսրը ինքը այդ հասարակության մեջ, որը խիստ աստվածակենտրոն է, եւ արիացիների քաղաքակրթությունը այլ կերպ կոչում են բրահմանիկական քաղաքակրթություն, որովհետեւ արիացիները իրենք շատ մեծ տեղ էին տալիս գիտելիքին, չէ՞։ Եվ հիմա դուք պատկերացրեք, որ այդ կայսրության մեջ, որտեղ Պարիկշիտը ինքը ամբից փառք ուներ, չէ՞։ Օրինակ ասենք այդ իմաստով ես կարող եմ զուգահեռ բերել, չէ՞, օրինակ մեր երկրի ղեկավարի հետ կապված։ Նայում ես ինչ-որ խայտառակություն է կատարվում, չէ՞, թե մարդիկ ասենք իրենք ինչեր կարող են թույլ տալ։ Չեմ պնդում, որ ինքը անսխալական է կամ չեմ պնդում, որ կատարյալ ղեկավար է, իհարկե չեմ պնդում։ Բայց հիմա չեմ ուզում քննարկել, ասենք այդ նույն ինչ-որ թերությունները կամ բաց թողումները կարելի է քննարկել կիրթ։ Բայց այն բառերը, որոնք իրենք ընդհանրապես օգտագործվում են, չէ, այն անհարգանքը, որը ցույց է տրվում, չէ, ես մեկ մտածում եմ, որ մեր ղեկավարը ինքը մարդկային տեսանկյունից նույնիսկ դժվար է ասել, թե ինչպիսի բնավորություն պետք է ունենա անձնավորությունը կամ ինչքան պիտի հաստատված լինի այն ծրագրի մեջ, որը իրականացնում է, որ այդ ամեն ինչ, որ իր շուրջ կատարվում է, ինքը կարողանա անտեսի։ Չէ՞։ Եվ այդ օրինակ ասենք դա կարող է լինել կամ կներեք անամոթությունից, չէ՞, կամ արդեն չափից ավելի առաքինությունից, այսինքն երբ որ անձնավորությունը ինքը շատ լավ գիտի, որ ինքը բաներ ճիշտ ուղու վրա է, ինչ որ ճիշտ գործողություններ է անում եւ այդ ամբողջ այլանդակությունը, որը կատարվում է, դա արվում է հենց, ասենք, ոչ բարյացակամ անձնավորությունների կողմից եւ արվում է հենց դրա համար, որպեսզի ինքը չկարողանա իրականացնել այն լավ բանը, որը ուզում է անել, չէ՞։ Կամ պիտի անամոթ լինի, կամ այսպիսին է։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք, ասենք, Պարիկշիտ Մահարաջը ինքը ամբից փառք ունեցող արքա է, որը հանկարծակի վերցրել է եւ բրահմանի վզին օձ է փաթաթել։ Տեսեք, օրինակ ասենք, եթե ես լինեի աթեիստ, չէ, ես անմիջապես կասեի, հա, ինքը ինչ է, գենետիկայով էլ էդի բաներ արել, չէ, Արգյունան էլ, չէ, բերեց բրահմանի տղային, բերեց գցեց Դրաուպադիի ոտքերի առաջ, ասեց ինչ պատիժ ուզում ես, այդ պատիժն էլ տուր։ Բայց Դրաուպադին ինքը բան կիներ, շատ առաքինի կիներ եւ ինքը ասեց չի կարելի վիրավորել բրահմանին, ինքը բրահմանի որդի է, ուրեմն ազատ արձակեք իրան։ Չէ, օրինակ եթե իր առաջ կանգնած լիներ քշատրի, այսինքն զինվորական, Դրաուպադին կարող է ասել այո գլխատեք։ Բայց երբ որ ինքը տեսավ, որ իր առաջ կանգնած է բրահմանի որդի, որպեսզի հանկարծ բրահմանիկական կաստայի մեջ ոչ մեկ բանդավներին թարս չնայի, ինքը գերադասեց ներել։ Հասկանում եք։ Եվ ասեք մենք տեսանք, որ այնտեղ, բայց ինքը երևույթը, որ
պանդավները իրանք ձեռք են բարձրացրել բրահմանիկական կաստայի վրա, որը եթե ասենք, եթե այդ բրահմանները իրանք ոչ թե առաքինի սրբեր լինեին, այլ կեղծ հոգևորականներ, իրանք միանգամից կբարձրացնեին իրանց պրեստիժի հարցը։ Հասկանում եք, որ դուք ոնց համարցոք եք, որտեղ գիտեք, օրինակ ասենք, ես միշտ մեկ ասում եմ, որ կազմակերպություն կա, որի հետ ես ինչ-որ կոնֆլիկտ եմ ունեցել, որովհետև այնտեղ ինձ ընկալել են որպես բան էլի, ուգրոզա, որ ասենք ես կարող եմ հանկարծ ինչ-որ առաջնորդի դեր գրավեմ այդտեղ, որովհետև գիտելիքը ավելի խորն է, քան նրանով այդտեղ առաջնորդ է, եւ ին վրա այսպես ոհմակով հարձակվեցին, ու իրանցից մեկը ինձ նամակ գրեց, որտեղ ինքը այսպիսի տողեր էր գրել, եւ երբ որ դուք կպաք մեզանից մեկին, դուք պետք է հասկանաք, որ կպել եք բոլորիս։ Հասկանում եք, չէ՞։ Այսինքն այդ կաստվի բաները իրանք շատ հատկապես մեր ժամանակում իրանք շատ այսպես ծաղկում են, չէ՞։ Բայց արիական քաղաքակրթությունը մենք ցես հետ շատ ենք քննարկել, որ ինքը խիստ տարբերվում էր ասենք նրանից ինչ որ հիմա է կատարվում, որովհետև արիական քաղաքակրթության մեջ արիացիները իրենք ահավոր բարեպաշտ անձնավորություններ էին։ Եվ իմ երկրորդական նպատակը, որով ես քննարկում եմ այս գիտելիքը, առաջնայինը դա նա է, որ ես շատ ուզում եմ, որպեսզի հայերը հաշվի առնեն այս գիտելիքը, չէ՞։ Եվ ասենք, եթե ինչ որ խնդիրներ կա, որը կարելի է լուծել այս գիտելիքի վրա հենված դա արվի, բայց երկրորդական իմ խնդիրը կայանում է նրանում, որպեսզի ես արիացիների այդ մաքուր եւ լուսավոր անունը մաքրեմ այն կեղտից, որի մեջ այդ բառը թաթախել է Հիտլերը։ Չէ՞։ Եվ հիմա տեսեք, ասենք, եւ մենք տեսանք, որ Պարիքշիտ Մահարաջը հիմա պատկերացրեք օրինակ, այ որ դուք կայսրության կայսր եք եւ ունեք բարի փառք։ Չէ, որտեվ ինչ էր ասվում, հիշում եք, երբ որ առաջին երկում խոսացվում էր նրա մասին, որ Պարիքշիտ Մահարաջը դուրս եկավ, որ կալին էր ման գալիս, չէ, եւ ինքը այդտեղ ինչ էր ասվում, որ ինքը տեղից տեղ էր շարժվում, ինքը ամեն տեղ լսում էր, թե ոնց է սովորական ժողովուրդը փառաբանում իր ցեղը եւ չէ, այսինքն ինքը այդպես հարգալից ցեղից էր, որ ոչ թե պարտադրվում էր։ Չէ, օրինակ ասենք հիմա օրինակ Ռուսաստանում ես կակրոս 3 հյուր ունեի, աշակերտուհիներիցս մեկն էր եկել իմ մոտ եւ ինքը այսպես բանով ասում էր, խոսում ենք դրա մասին, որ հիմա տենդենս կա, էլի նկատվում է, որ դեմոկրատիան են պրոստը թաղում, փորձում են ամենայն դեպս եւ ինքը ասեց, այո, ասեց, գիտեք, Նատաջարջի, հիմա ասեց, օրինակ մեր մոտ իրադրությունը ինքը այնպես է, որ ես մարդիկ գիտեմ, որոնց ձերբակալել են, ինչի համար են ձերբակալել, որ ինքը 15 տարի առաջ ինչ որ մի հատ ռոլիկի տակ գրել է, որ Պուտինը վատ նախագահ է։ Ու всё, ուտարել։ Ու մենք հասկանում ենք, չէ՞, ասեք, այդ որ ամեն մարդ, որը ինքը բան է, առաջնորդ է, ուրեմն տեսեք օրինակ ասենք, երբ որ դեմոկրատիան կա դեմոկրատիա, մարդը ինքը իրավունք ունի խոսքի ազատություն, այսինքն իրավունք ունի արտահայտի իր կարծիքը, չէ, բայց մյուս կողմից էլ դա էլ է, չէ, այլանդակություն, երբ որ այդ իրավունքը մարդը օգտագործում է միայն իր ներքին լպիրշությունը արտահայտելու համար, որովհետև ես նորից եմ կրկնում, կարելի է լինել մարդու հետ ոչ համաձայն։ Ոչ թե միայն ոչ համաձայն, կարելի է մարդու մասին մտածել վատ, բայց պարտադիր չի դա անել, այն էլի ամենավերջի, չգիտեմ, խուլիգանի մակարդակի։ Հասկանում եք, մեր մոտ եւ տղամարդիկ եւ կանայք դադարել են ամաչել, հայհոյանք արտահայտել։ Չեմ կարծում, իսկ հայհոյանքը ինքը մաքուր տգիտության գոյավիճակի սիմպտոմ է։ Իսկ տգիտության գոյավիճակը ինքը բերում է միայն ավիրումներ։ Եվ ինչքան ամեն մեկը ավելի շատ է ավելացնում մեր երկրում տգիտության գոյավիճակը, այդքան ավելի ինտենսիվ է ապահովում քայքայման process-ները։ Ես կարծում եմ, որ այն եզրագծի վրա, որտեղ մենք կանգնած ենք, ես հոգնել եմ ասելուց, բայց չեմ հոգնելու, միջև վերջ ասելու եմ։
այն եզրագիծը, որի վրա մենք կանգնած ենք, մենք չենք կարող մեզ այդպիսի շռայլություն թույլ տալ մշտական մեր երկիր կամ մեր ազգի մեջ հրավիրել տգիտության գոյավիճակը, որը ինքը ավիրման process-ներ է ապահովում։ Հասկանում եք։ Չի կարելի, չէ՞, եւ պատկերացրեք, հիմա Պարիգշիտի, որ ինքը այդպիսի փառք ունի եւ հանկարծ ինքը ինչ որ մի հատ գործողություն արեց, չէ՞, որը այդ իր փառքի վրա, եթե ինքը մեր ժամանակներում լիներ, մի անգամից խաչ կդներ, որովհետեւ մեր ժամանակներում մարդիկ իրենք հակում չունեն հաշվի առնել մարդու լավ արած չարածը։ Բոլորը ճանճի նման են։ Հայացիներ իրենք ասում են գոյություն ունեն երկու տեսակի կենդանի էակներ դրական աշխարհում։ Առաջինները իրանք նման են մեղվի եւ ամենտեղ նեկտար են ման գալիս։ Մյուսները նման են ճանճի եւ իրենք ամենտեղ կեղտ են ման գալիս։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա տեսեք օրինակ ասենք, եթե դա լիներ մեր ժամանակներում, Պարիգշիտ մահարաջը ինքը կլիներ այն ազնվորությունը, որ անմիջապես քայլեր կաներ, որպեսզի դա կոծկեր։ Հասկանում եք։ Չգիտեմ, գլխատել կտար բրահմանի տղային թաքում։ Ինչ-որ քայլեր կաներ, ես իմ երևակայությունը չի երիկում, որ ես ասեմ, թեման հասկանում եմ, բայց երևակայությունը չի երիկում, որ ասեմ կոնկրետ ինչ քայլ կարող են անել։ Ինչ-որ քայլերի կձեռնարկեր, որպեսզի այդ էպիզոդը ինքը կոծկվեր։ Բայց ինքը գնում էր տուն, մտածում էր իր արածի մասին եւ ասում էր թող պատիժը գա ինչքան հնարավոր է շուտ։ Ինչու համար, որ ես այլևս երբեք այսպիսի արարք չկատարեմ։ Չէ՞։ Եվ ինքը նույնիսկ ոչ մի պրետենզիա չի ունենա Աստծո հանդեպ, երբ որ արդեն կգիտակցի, որ այն ինչ որ իր հետ կատարվել էր, դա Աստծո կամքն էր։ Ինքը չի ասի. ինչի պղծեցիր իմ մաքուր անունը, երբ որ ես քեզ այսպես էլի անձնուրաց ծառայում էի։ Հենց դրանով են տարբերվում մաքուր նվիրալները ոչ մաքուր նվիրալներ կամ պայմանավորված կենդանի էակներից, չէ՞։ Եվ մենք տեսանք, որ Պարիգշիտ մահարաջը ինքը ընդունեց այն ամենը, ինչ որ իր հետ պիտի կատարվեր, չէ՞։ Եվ հիմա ինքը նստած Շուկադեվը Գոսվամիի հետ զրուցում են, Սուտը Գոսվամին այնտեղ նստած է, չէ՞։ Տեսեք օրինակ, հիմա մենք տեսանք ձեզ հետ այն տեքստերը, որը վերջում ասեց Շուկադեվը Գոսվամին, չէ՞։ Ինքը ասեց ինչ որ բաներ կա, որ ես քեզ կպատմեմ մի փոքր ուշ, չէ՞։ Բայց ուրեմն կներեք, ես տեքստը փոխել էի, հա։ Բայց ուրեմն ինքը ինչ ասեց, երբ ժամանակը գա, ես կբացատրեմ քեզ, թե ինչպես է ժամանակը չափվում, հա, եւ կնկարագրեմ երկուսի տարբերակիչ հատկությունները։ Իսկ հիմա թույլ տուր ինձ սկսել Падմակալպայի նկարագրությունը։ Այսինքն Շուկադեվը Գոսվամին ինքը այդ պահին շարունակել է խոսել արարչագործության մասին։ Շատ հետաքրքիր բան եղավ այստեղ։ Շարունական ինքը իրան թույլ տվեց ընդհատել Սուտը Գոսվամին։ Եվ խոսակցությունը թրծրեց, վերադարձրեց դեպի Վասուդևա։ Վիդուրան կներեք։ Չէ՞։ Եվ այստեղ մենք պիտի հասկանանք ինքը ինչու այդպես արեց։ Հոգնեց լսել արարչագործության մասին, ինչու հանկարծակի այստեղ, երբ որ Սուտը Գոսվամին ինքը խոսում է նրա մասին, որ Շուկադեվը Գոսվամին Պարիգշիտին ասեց, իսկ հիմա թույլ տուր ես քեզ բացատրեմ Падմակալպան, այսինքն այդ էլի բան ժամանակը, էլի տիեզերական ժամանակի մասին սկսենք խոսալ, հա։ Որտեվ ժամանակը դա գերագույն Աստծո ազնվորության կամքն է, ըստ արիացիների մենք դա դեռ ձեզ հետ կքննարկենք, չէ՞։ Մեկ էլ շարունական ինքը կանգնացրեց, ասեց, չէ, դա մի պատմի։ Իսկ Շուկադեվը փաստոցի դա էր, չէ՞, ինքը ասում։ Իսկ Շուկադեվը Գոսվամին ինքը պատմել է, թե երբ որ Վիդուրան թողեց գնաց, ինքը ինչ եղավ։
շատ հետաքրքիր կետում ընդհատեց շարունակը Գոսվամին եւ շատ հետաքրքիր կետով մտավ այդտեղ։ Համաձայն եք։ Չի լինում, չէ հասկանալ, ինչու ինքը այդպես վարվեց։ Չէ՞ որ ասենք հիմա Շուկատևը Գոսվամինը կպատրաստվում էր շատ լուրջ թեմայի մեջ մտնել։ Բայց երբ որ մենք խոսում ենք նյութական աշխարհի մասին, մենք խոսում ենք գերհոգու մասին։ Չէ՞։ Հիմա ինչ թույլ չտվեց շարունական։ Ինչի ինքը ընդհատեց։ Ինքը ուղղակի ոնց որ պատկերավոր ասած ուզեց ասի, որ գերհոգու մասին խոսակցությունը, այստեղ մենք բոլորս իմաստուններ ենք։ Մենք այդ խոսակցությունը շատ լավ հասկանում ենք։ Վերադարձիր նվիրվածության թեմայի։ Վերադարձիր մաքուր նվիրալիների մասին խոսակցությանը։ Ինչու, որովհետև Վիդուրան, չէ, ինքը, եթե հիշում եք, ինքը մաքուր նվիրյալ էր, բնականաբար ընդհանրապես, երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը գալիս է նյութական աշխարհ, նույնիսկ այն կենդանիակները, որոնք իր հետ բացասական դերեր են կատարում, իրանք հոգևոր աշխարհում իր մաքուր նվիրյալներն են։ Ինչու համար, որովհետև ոչ մի նյութական աշխարհում ապրող կենդանի էակ ինքը չի կարող մասնակցել Գերագույն Աստծո ազնվորության գործողությունների մեջ։ Ես մի անգամ այդ թեմային անդրադարձել եմ, հիմա նորից կասեմ, որ երբ որ ամեն մի ազնվորություն, որը ինքը բացահայտորեն ցույց է տալիս գոյավիճակների ազդեցության տակ գտնվող մարդու սիմպտոմներ, այլ ոսը հեռու չգնանք, էլի ասենք մսակեր է, ծխող է, խմող է, չգիտեմ, բան, в общем, չորս սկզբունքների մեջ սովորություններ ունի, բարդույթներ ունի սեռական կյանքի հետ կապված, կամ չգիտեմ, կենդանական մակարդակի վրա է զբաղվում սեռական հարաբերություններով։ Ես իմիջում եք էլ ինքը հայտարարություն է անում, որ Աստված իր հետ խոսում է, չէ՞ ուրեմն դա այդ է, տգիտության գոյավիճակի մեջ գտնվող ազնվորությունների հետ խոսակցություն է, որտեղ ինքը շատ լավ գիտակցում է, որ ոչ մեկ չգիտի գնահատել, թե Աստված ում հետ կարող է խոսել։ Հասկանում եք, բայց երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը գալիս է, ինքը պարզ ցույց է տալիս, որ ոչ մի սովորական ազնվորություն իր հետ չի կարող գործ ունենալ։ Հասկանում եք։ Много чести было бы, էլի, եթե ես ռուսերեն ասեմ։ Եվ ուրեմն մենք տեսնում ենք, որ Վիդուրան ինքը շատ հետաքրքիր սկզբունքի մարմնավորում էր, չէ՞։ Այսինքն ինքը այն կենդանեակի մարմնավորումն էր, որը երբեք եւ ոչ մի պարագաներում չի զիջում իր նվիրված ծառայությունը։ Հասկանում եք, այսինքն այն ծառայությունը ինքը չի զիջում այդ հանգամանքը, որ ինքը Աստծո նվիրյալն է։ Եվ եթե հանկարծ կատարվում են ոչ աստվածային գործողություններ, ինքը դրան ընդդիմանում է։ Եվ եթե հիշում եք, Վիդուրան ինքը հենց այն ազնվորությունն էր, պանդավների հորեղբայրներ, չէ, եւ ինքը այն ազնվորությունն էր, որը մշտական, այսինքն ինքը մնում էր Դուրյոթանայի եւ Դրիտարաշտրայի մեջ, այդ պալատում էր մնում, որպեսզի տեղյակ լինի, թե Դրիտարաշտրան եւ իր որդիները ինչպիսի բացարկություններ են նախապատրաստում պանդավների համար, որպեսզի պանդավներին ոչնչացնեն։ Եվ սա ինքը, այո, այսինքն Տեր Կրիշնան ինքը այդ աստվածամայրության տարաշրջանի նախաշեմին ինքը ցույց էր տալիս, որ հոգևոր ուրեմն թեմաների հանդեպ կույր կենդանիակը եւ բացարկությունների սկզբունքը իրանք միանալու են աստվածամեժության դարաշրջանում եւ անելու են ամեն ինչ, որպեսզի իրական կրոնը տեղի չունենա։ Եվ հենց այդպես իրական կրոնականներին իրանք փորձելու են թունավորել, փորձելու են այրել, փորձելու են տառապեցնել, սպանել, ոչնչացնել, ինչ որ մի ձևերով տառապանք պատճառել եւ ոչնչացնել, վերջ։ Ուրիշ ոչ մի բան տեղի չի ունենալու իրական հոգևորականների հետ։ Երբ որ դա ազնվորություն է, որը ինքը իրականում նյութապաշտ է, բայց ինչ-որ, ասենք, պիրամիդային կառուցում կա, մենք արդեն ձեզ հետ քննարկել ենք, որ արիացիները իրենք սկզբունքորեն համարում էին, որ կազմակերպված կրոնը դա աղանդ է եւ կազմակերպված կրոնը միշտ հնարավորություն իր
կրոնը կազմակերպում են նյութապաշտները, որպեսզի այնտեղ պաշտոններ գրավեն եւ ղեկավարեն հոգեվոր զարգացմամբ հետաքրքրվող կենդանի էակներին։ Ուրիշ ոչ մի բան այդտեղ չկա, հասկանում եք։ Եվ դրա համար Համենայնդեպս արիացիներն էին այդպես մտածում, մենք քննարկում ենք իրաց տեսանկյունը։ Եվ տեսեք, ասենք, չէ, ասենք այդ իմաստով մենք կարողանում ենք տեսնել, որ Վիդուրան ինքը շատ հետաքրքիր պահվածք ցույց տվեց, հիմա մենք ստիպված ենք վերհիշել Վիդուրան ով էր եւ ինչ էր, չէ։ Եւ Վիդուրան ինքը, եթե հիշում եք, երբ որ արդեն այդ պատերազմի շեմին էր ամեն ինչը կանգնած, չէ, Դուրյոթանան ինքը, այսինքն այդ բասարկությունների սկզբունքը, որը ինքն էր ուզում նստել ղեկավար արիական քաղաքակրթության, ինքը Վիդուրային մեղադրեց նրանում, որ դու խոսք ես տանում վերում, այսինքն մենք այստեղ ինչ-որ քննարկում ենք, դու լսում ես եւ զգուշացնում ես բանդավներին եւ քո պատճառով է, որ մենք չենք կարողանում բանդավներին վերջնական վնաս տալ։ Կներեք։ Եվ ուրեմն Վիդուրան ինքը իր նետաղեղը դրեց շեմին եւ թողեց հեռացավ։ Այդ քայլը մենք այն ժամանակ քննարկեցինք, ուղղակի կարող է հիմա մոռացել եք արդեն դրա տեքստերը իրանք այնպիսին էին, որ պարտադրում են, որ ես հիշեցնեմ։ Այդ քայլը Վիդուրան ինքը կատարեց, որպեսզի պահպանի երկու կրոնականության սկզբունքները։ Եթե դուք հիշում եք, մենք քննարկել ենք ձեզ հետ, որ իրականում արիացիների բանով, արիացիների պատկերացմամբ հոգևոր կյանքը ինքը բաղկացած է երկու մասից։ Առաջին մասը դա նյութապես ուղղված հոգևոր կյանքն է, որտեղ կենդանիակները դիմում են հոգևոր կյանքին ուղղակի իրենց նյութական կյանքը կարգավորելու համար, որպեսզի կարողանան հասնել նյութական տարբեր տեսակի ձեռքբերումների եւ այդ ձեռքբերումները կարողանան պաշտպանել։ Եվ վերջ, ուրիշ ոչ մի բան այդտեղ տեղի չի ունենում, իր հոգևոր բանը, զերնո հոգևոր երևույթը, որը այդտեղ կա, կներեք հիմա խոսքը չեմ գտնում, հոգևոր երևույթը, որը այդտեղ կա, չէ, դա նա է, որ ազնվորությունը ինքը սովորություն է ձեռք բերում, հա, այդ երկու նպատակները հասնել լավ վիճակի եւ լինել պաշտպանված իրականացնում է հենվելով Աստծո վրա կամ Աստծո կողմից առաջարկված մեթոդներով, հա, բայց իր ինքը նպատակը բացարձակապես նյութական է։ Եվ եթե դուք մի հատ նայում եք, տեսնում եք, որ ուրեմն բան էլի, մեր ժամանակներում նույնիսկ այդպես չի, որովհետև իրականում հոգևոր մեթոդներին ոչ մեկ չի հետևում։ Մարդիկ իրենք ապրում են տգիտության եւ կրքերի, այսինքն թշնամանքի եւ կրքերի ազդեցության տակ, հա, բայց հավակնություն ունեն, որ Գերագույն Աստծո ազնվորությունը իրանց պետք է աջակցի, պաշտպանի եւ այլն։ Ու ես ասել եմ, ասում եմ ու ասելու եմ, Գերագույն Աստծո ազնվորությունը հոգնել է ցույց տալով ամբողջ աստվածաբեժության դարաշրջանում, որ եթե չեն պահպանվում մաքրության օրենքները, ինքը ոչ մեկին չի պաշտպանում։ Եթե ինքը ինչ-որ մեկին պաշտպանում է, դա միանգամից նշանակում է, որ այդ ազնվորությունը ինչ-որ մի լավ բան ունի արած։ Всё։ Հասկանում եք, չէ՞։ Եվ դրա համար է, որ միշտ մարդը, երբ որ իր կյանքն է ապրում, չէ՞, խորհուրդ է տրվում։ Այո, ցանկացած կրոնականություն ինքը խորհուրդ է տալիս։ Ապրում ես քո կյանքը, զուգահեռ լավություններ արա, եթե սովորական լեզվով ասենք։ Ինչքան որի վիճակի ես, լավություններ արա, որ այն նեղ տեղը երբ որ գա, եթե դու համոզված ես, որ Աստված կա, ուրեմն այդ նեղ տեղը երբ որ գա, այդ նեղ տեղը Աստված հիշի, որ դու այն ազնվորությունն ես, որ դու էլ նեղին ես հասել։ Եվ քեզ ձեռք մեկնի։
Հասկանում եք սիրելիներս, չէ՞։ Ինքը սա շատ կարևոր երևույթ է։ Հիմա ուրեմն բանը Վիդուրան ինքը այն ազնվորությունն է, որը ինքը չհամաձայնվեց։ Հիմա այդ նյութական ուղված կրոնականությունը, չէ, ինքը նյութական բաներ է բանանում։ Հիմա այն նյութական կրոնականության տեսանկյունից Վիդուրան ինքը օգտվում էր Դրիտարաշտրայի նյութական աջակցությունից։ Այսինքն ինքը ապրում էր բանում, պալատում, չէ, եւ օգտվում էր պալատական կյանքի ամբողջ շքեղությունից։ Ընդ որում կարելի է ասել, որ արիական քաղաքակրթության համար այդպիսի պարտականություն կարող էր եւ չլինել, որովհետեւ Վիդուրան ինքը, եթե հիշում եք, ծնվել էր Վյասադևայից, բայց բանը իր մայրը ծառա էր, որտեվ Վիդուրան ինքը, եթե հիշում եք, մահվան աստված էր, որը անեզք ստացավ բրահմանից, որ ծնվի շուդրայի ընտանիքում, չէ՞։ Եվ Դուրյոդանան ինքը հենց այդպես էլ ասեց դու շուդրա ես, դուրս արի այստեղից։ Ինքը օգտվեց Վիդուրայի ծնունդից, որպեսզի Վիդուրային դուրս հրավիրի։ Եվ Վիդուրան շատ հանգիստ այդ դրեց ծն ու դուրս եկավ, չէ՞։ Այսինքն ինքը մի կողմից այդ նյութական ուղղվածություն ունեցող բանում կրոնականության մեջ կա ինչ որ բարոյականության օրենքներ, կան ինչ որ օրենքներ, չէ՞։ Եվ այդ օրենքների մեջ ուրեմն մտնում է այդ դա, որ մարդու ձեռքից դու հաց ես կերել, հա, պետք է մնաս իրան շնորհակալ, չի կարելի այդպիսի մարդուն դավաճանել։ Դա բարոյականության կանոններից մեկն է։ Եվ Վիդուրան, եթե ինքը համաձայնվեր կռվել պանդավների կողմում դեմ Դրիտարաշտրայի, ինքը կլներ ապերախտ անշնորհակալ անձնավորություն։ Եվ դրա համար ինքը իրեն թույլ չտվեց գնալ եւ կռվել պանդավների կողմից։ Տեսեք, այդ նույն արգումենտով Դրոնաչարյան եւ Բհիշման մնացին Դրիտարաշտրայի հետ, չէ՞։ Եթե հիշում եք, մենք Բhagavad Gita-ով էլ դա քննարկեցինք, չէ՞, որ այդտեղ Բհիշման ինքը ահավոր բարեպաշտ ազնվորություն էր։ Հետո մենք տեսանք, որ ինքը ուղղակի գերագույն աստվածնավորության մաքուր նվիրյալն էր, չէ՞։ Բայց եւ ինքը եւ Դրոնաչարյան իրանք այդ տրամաբանությամբ մնացին Դրիտարաշտրայի մոտ, որտեղ իրանք նյութապես ուղղվածություն ունեցող կրոնականության ներկայացուցիչների դերն էին կատարում։ Հասկանում եք, եւ այնտեղ, այո, բարոյականության կանոնները դա է, չի կարելի թքել այն ձեռքի մեջ, որից դու հաց ես կերել։ Եվ Բհիշմադևը եւ Դուրյոդանան իրենց ամբողջ բարեկեցությամբ պարտական էին ուրեմն Դրիտարաշտրային եւ Դուրյոդանային եւ ստիպված եղան ուրեմն կռվել իրանց կողմից, չէ՞։ Մենք դա ժամանակին քննարկել ենք, էլի, որ այն ազնվորությունները, որոնք իրենք նյութապես այդ նյութական ուղղվածություն ունեցող հոգևոր կյանքի մեջ են ներգրավված, չէ՞, իրանք շատ հեշտ են ընկնում, կոպիտ ասած, սատանայի ձեռքը, շատ հեշտ։ Ինչու՞, որտեղ իրանք էլ են նյութական երջանկությունով շահագրգռված։ Եվ հիմա մաքուր նվիրյալները, այսինքն կա հոգևոր կյանք, որը արդեն ունի իրոք հոգևոր ուղղվածություն։ Մարդիկ միշտ մտածում են, որ այդ ճանապարհին կենդանիակ անպայման պետք է լինի աղքատ։ Այդպիսի բան ընդհանրապես չկա, հա։ Հոգևոր մաքուր հոգևոր մարդը իր նյութական աշխարհի գոյության ընթացքում ինքը ընդունում է այն ամեն ինչը, այն իրավիճակը, որը իրան տալիս է գերագույն Աստծո ազնվորությունը։ Եվ եթե գերագույն Աստծո ազնվորությունը մարդուն տալիս է աղքատություն, այդպիսի նվիրյալը ինքը խոնարհ ընդունում է այդ աղքատությունը։ Եթե գերագույն Աստծո ազնվորությունը ինքը տալիս է հարստություն, այդպիսի ազնվորությունը ինքը ընդունում է։ Ինչու՞, որտեղ ինքը հասկանում է, որ այդ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ինչ-որ պատճառ ուներ, որ պահում էր ինձ աղքատ։ Եվ իրականում գերագույն Աստծո ազնվորությունը ինքը դա ասում է, թե իր պատճառը որն է։
Ինքը ասում է այսպես, ինքը ասում է, եւ երբ որ ես, ասենք, ողորմած եմ ինչ-որ մի նվիրալի հանդեպ, ես իրանից ամեն ինչ խլում եմ, հա, եւ բացատրում է ինչու համար, ինքը ասում է, ես իրանից ամեն ինչ խլում եմ, որպեսզի իր բարեկամները դադարեն իրանով հետաքրքրվել, ինչի համար, որ ինքը ժամանակ ունենա, հանգիստ պայմաններում զբաղվել հոգևոր կյանքով։ Հասկանում եք, եւ մենք պետք է հասկանանք, որ այսօր այդ նյութապես ուղղվածություն ունեցող հոգևոր կյանքում ներգրաված մարդիկ, երբ որ լսում են այս տեքստերը, իրանք միանգամից անհանգստանում են, հա, եւ սկսում են մտածել, վայ, չէ, ավելի լավ է ես լուրջ հոգևորական չդառնամ, բա որ հանկարծ Աստված վերցնի ամեն ինչը մոտիցս խլի։ Ուրեմն երբեք, սա հիշեք խնդրում եմ, երբեք Գերագույն Աստծո ազնվորությունը ոչ մեկի ուսերին չի տալիս ինչ-որ մի բեռ, որը այդ ազնվորությունը չի կարող կրել։ Իրականում դա բեռ չի, հասկանում եք, տեսեք, այսինքն, այ Գերագույն Աստծո ազնվորությունը ում հետ է այդպես վարվում, որտեվ ինքը, ես սա մի անգամ քննարկել եմ, հիմա մի հատ նորից կրկնենք, հա, որովհետև ինքը երկու ծայրահեղ հայտարարություններ է անում։ Մեկը դա նա է, որ ինքը ասում է այն ինչ որ ես նոր ասեցի, որ եթե ես ողորմած եմ հոգևոր մարդու հանդեպ, ես իրանց խլում եմ ամեն ինչ, որպեսզի իր բարեկամները իր հանդեպ հետաքրքրությունը կորցնեն։ Մյուս դեպքում ինքը ասում է, ես պահպանում եմ այն ամենը, ինչ ինքը ունի, եւ ավելացնում եմ այն, ինչ որ իրան չի հերիքում։ Տեսեք, ծայրահեղ ինչ որ հակառակ բան ստացվեց, չէ՞։ Ստացվեց, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը իրան հակասում է։ Բայց իրականում այդտեղ ոչ մի հակասություն չկա։ Ուրեմն ինչի մասին է խոսքը, կներեք ինչ որ բան կա։ Բարձրացնեմ ներողություն խնդրում։ Հա? Հասկանում եք, այսինքն ինչի մասին է այստեղ խոսքը։ Ուրեմն հայտարարություն համար առաջին, ես խլում եմ ամեն ինչը։ Երբեք, միշտ հիշեք, երբեք Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ոչ մեկին ոչ մի վնաս չի տալիս։ Ցանկացած վնաս, ցանկացած տառապանք, ցանկացած չգիտեմ ինչ, որը գալիս է, կենդանիակը գոյություն ունի այդ հիմնական երկու տառապանքները։ Ես ինքս եմ պատճառը իմ տառապանքի եւ ուրիշ կենդանի էակները։ Այսինքն ես տգիտությունից ինչ որ մի գործողություն եմ արել, որը ինչ որ մի հատ ռեակցիա է տալիս։ Հա? Կամ ասենք, ուրիշ կենդանի էակները թշնամանք ունեն իմ հանդեպ եւ իրանք ինչ որ գործողություններ են անում, որպեսզի ինձ տառապանք պատճառեն։ Всё, ուրիշ տառապանք այս աշխարհում գոյություն չունի։ Աստծուն տառապանք խոսքից այն կողմ դուրս հանեք, որովհետեւ ինքը երբեք ոչ մի տրամադրություն չունի ոչ մեկին տառապացնելու, ինքը ոչ մի տրամադրություն չունի կենդանի էակի հոգևոր կյանքը բարդացնելու տառապանքներով։ Դա բացարձակ անիմաստ խոսակցություն է եւ այստեղ կներեք, ես եթե նկատել եք, մեկ-մեկ շատ սևը սպիտակով եմ խոսում, բայց որովհետեւ ինչ որ կետեր կան, որոնք իրանք սևը սպիտակով են, հա։ Ուրեմն, տառապանքի թեման, որպես հոգևոր կյանքի անբաժանելի մասնիկ, քննարկում են հենց հոգևոր կյանքի կեղծարարները։ Ինչու՞։ Որովհետև իրենք չեն պատրաստվում թույլ տալ, որպեսզի հոգևոր մարդիկ լինեն երջանիկ։ Եվ սա աստվածամերժության դարաշրջանի բնորոշ բանն է։ Մենք պետք է այսպես էլի սառնասիրտ հանգիստ այդ ամեն ինչը հասկանանք։ Հասկանում եք, որովհետև այդտեղ է, չէ՞, որ կենդանիակը ինքը խճճվում է, որտեղ իրան մի կողմից ասում են, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը սեր է, մյուս կողմից եթե ինքը հանկարծ մտնում է լուրջ մտնում է կրոնականության մեջ, ինքը սկսում է ստանալ տառապանքներ, անհանգստություններ, եսիմինչ, այդ ամեն ինչը Աստծո հետ կապ չունի։ Դա անում են աստվածամերժերը, որովհետև խորամանկ աստվածամերժերը իրենք ուրեմն ներխուժում են հոգևոր դաշտ եւ այդ հոգևոր դաշտը մեծ ճիքեր են գործադրում, որպեսզի դարձնեն այդ դաշտը
ոչ հրապուրելի։ Մենք ձեզ հետ քննարկում ենք, թե իրական հոգևոր դաշտը ինքը ինչ սիմպտոմներ ունի։ Հասկանում եք, ոչ մենք կարողանանք միշտ տարանջատել իրական կրոնական դաշտը կեղծ կրոնական դաշտից։ Ուրեմն, սիրելիներս, չէ, այստեղ մենք պետք է հասկանանք, թե ում է վերաբերվում այն առաջի իր ասածը, որ ես խլում եմ ամեն ինչ։ Երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը տեսնում է, որ իր առաջ կանգնած է մի մարդ, որը ինքը ուզում է, ամբողջ սրտով ուզում է ազատ լինի նյութական պարտականություններից, որպեսզի լուրջ զբաղվի հոգևոր կյանքով։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև իրականում կան ազնվորություններ, որոնք իրանք թաքնվում են հրաժարման գաղափարախոսության հետևը, որպեսզի չկատարեն պարտականություններ։ Ինչու, որտև իրանք չեն սիրում պարտականություն կատարել կամ ունակ չեն, որպեսզի իրանք թաքցնեն, որ իրանք ուղղակի ունակ չեն պարտականություններ կատարելու, իրանք այդ հրաժարվածության քողի տակ պահկվում են, տիպը մենք հրաժարվածներ ենք, պարտականություն չունենք, դա փախուստ է։ Հասկանում եք, բայց երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը տեսնում է, որ իր առաջ կանգնած է պարկեշտ, առաքինի հոգևոր մարդը, որը ինքը շատ կուզենար, իր ներսում շատ կուզենար, որպեսզի կարողանար լուրջ զբաղվել հոգևոր կյանքով, խորասուզված լինել աստվածային թեմաների մեջ, այդպիսի ազնվորությունն է, որ Գերագույն Աստծո ազնվորությունը, այսինքն ասում է, ուզում ես, որ քեզ բոլորը հանգիստ թողնեն, այ մահամբերի, ես պիտի քեզանից ամեն ինչ խլեմ ու մնանք մենակ, ես ու դու։ Հասկանում եք, եւ երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը դա անում է այդպիսի հոգու հետ, այդպիսի հոգին ինքը շնորհակալ է մնում Աստծուց։ Ասում է Աստված ջան, ես ինչ արեցիր դու։ Որ իրոք ինձի բոլորը մոռացան ընդհանրապես, բոլորը կոպիտ ասած թքեցին իմ վրա, որտեղ ինձ այս վերցնելու ոչ մի բան չկա։ Հասկանում եք։ Եվ ուղղակի ասեցի գնա ինչ ուզում ես արա։ Եվ ես հիմա կարող եմ հանգիստ կոպիտ ասած նստեմ ծառի տակ, ինձ ի՞նչ ա պետք, մի աման ճաշ ոնց էլ լինի օրվա ընթացքում կգնամ 2 ժամ կնստեմ, 2 կոպեկ փող կտամ, կգնամ այդ մի աման ճաշը կունենամ։ Հասկանում եք։ Իրականում այդ աղքատ լինել մուրալու սովորությունը արիական քաղաքակրթության մեջ է ձևավորված։ Հասկանում եք, բայց այնտեղ դա աղքատները չէին, դա հրաժարվածներն էին, ու բոլորը գիտեին, որ սրանք լուրջ հոգևորականներ են, որոնք իրենք ամբողջ նյութական կյանքից հրաժարվել են, բայց դե մեկ է, քանի նյութական մարմնի մեջ են, գոնե սնունդ օրգանիզմը պահանջում է, չէ՞, եւ բոլորը իրանց աջակցում էին։ Այսինքն այդպիսի հրաժարվածը ինքը առավոտից երեկո բնության մեջ նստած զբաղված էր հոգևոր կյանքով, երբ որ ինքը զգում էր, որ ասենք սովածացավ, ինքը իջնում էր, եթե մեր լեզվով ասենք, իջնում էր քաղաք, եւ մարդիկ իրանք գիտեին, որ այն ազնվորությունը, որը նստած է եւ ինչ-որ մի բան է մուրում, ինքը հոգևորական է եւ հիմա պրոստը իր ուտելու ժամն է, ուտելու ժամանակն է եկել եւ անմիջապես իրան ապահովում էին ուտելիքով, ինքը իր ուտելիքը վերցնում էր, գնում նորից անտառ, զբաղվելու հոգևոր կյանքով։ Իրական կրոնական դաշտը չի հանդուրժում աղքատություն եւ դժբախտ մարդիկ։ Всё, այդի մոռացեք։ Այ եթե դա կա, դա հոգևոր դաշտ չի, վերջ, ինչ ուզում ա լինի, ինչ ուզում եք ինձ հետ տարեք, սա է ճշմարտությունը։ Հասկանում եք։ Եվ տեսեք, ասենք, ինքը այսպես է, էլի, չէ՞։ Ուրեմն այդ նախադասությունը ինքը այդպիսի հոգիների համար է, որոնք իրանք պատրաստ են զբաղվել մենակ հոգևորով, եւ երբ որ Գերագույն Աստվածավորությունը ինքը այդ քայլը անում է, իրանք դա ընդունում են որպես նվեր եւ շնորհակալ են մնում Աստծուց։ Իրանց համար դա բան չի, փորձություն չի, հասկանում եք։ Եվ տեսեք, եւ այդ կա երկրորդ հայտարարությունը։ Պահպանում եմ այնինչ ունեմ եւ տալիս եմ այնինչ չի հերիքում։ Այս հայտարարությունը ինքը վերաբերվում է երկու տեսակի կենդանի էակներին։ Մեկը նյութապես ուղղված հոգևորականներին, որոնք իրանք հոգևոր կյանք են գալիս հանուն նյութական հաջողության։
այդտեղ ոգևորելու համար, իրանց ուրեմն իր հանդեպ վստահություն ձևավորելու համար Գերագույն Աստծո ազնվորությունը կատարում է այն, որ ինքը պահպանում է այն, ինչ-որ այդ ազնվորությունները ունեն, եւ եթե մարդը ինքը իրական կրոնականությամբ է զբաղված կամ առաքինություն է զարգացնում, ինքը սկսում է տալ այն ամեն ինչ որ իրան չի հերիքում։ Այն մենք այս պահին ազգովի ուզում ենք իրականացնել այն, ինչ որ փորձել ենք իրականացնել հազարամյակներ։ Մենք ուզում ենք մնալ արատավոր հոգիներ, բայց ստանանք բան։ Չգիտեմ, երկրի վերականգնում, ազգային ծաղկունք եւ եսի միջ։ Չեմ հոգնելու ասելով, այն ինչ մենք կանք, մենք վաստակել ենք այն իրականությունը, որի մեջ նստած ենք։ Եթե մենք ինչ-որ մի հատ ուրիշ իրականություն ենք ուզում, չէ՞, մենք պետք է ինչ-որ ուրիշ մարդ դառնանք։ Երբ որ մենք մտածում ենք, որ մենք պիտի վերադառնանք անցյալ, որովհետև այնտեղ հաջողակ ենք եղել, ապա դա կներեք, բայց սխալ գաղափար է, ինչու համար, որովհետև հենց այդ անցյալում է ինչ-որ սխալներ գործվել, որից հետո մենք սկսել ենք կորուստներ ունենալ։ Դա իրականում բարգավաճման շրջան չի եղել, դա եղել է անկման հիմքերը դնելու դարաշրջան։ Եթե մենք հասկանում ենք գոյավիճակների օրինաչափությունները, հասկանում ենք, թե вообще ինչը ոնց է աշխատում եւ եթե մենք այն հայը, որին մենք հիմա փորձում ենք վերադառնանք, իրոք ինչ որ բան է եղել, այստեղ չեմ կարող էլի մեր լեզվով չասեմ, առաքինի ազնվորություն է եղել, մեր երկրի վիճակը հիմա սա պիտի չլիներ, որովհետև դրա արդյունքը լինում է լրիվ ուրիշ բան։ Հասկանում եք։ Եվ հիմա տեսեք սիրելիներս, չէ՞։ Եվ ուրեմն մեկ էլ Գերագույն Աստծո ազնվորությունը այդ սկզբունքը, որ պահպանում է այն ինչ ունի եւ տալիս է այն ինչ չի հերիքում, ինքը կարող է դա անել մաքուր նվիրալների համար։ Ու տեսեք ինչքան դժվար է, չէ՞ հիմա տարբերել։ Որտեւ ինչու համար է ինքը այդպես վարվում մաքուր նվիրալների հետ։ Կախված նրանից, չէ՞ օրինակ ասենք, այսպես է էլի ստացվում։ Հոգևոր մարդը ինքը մտավ հոգևոր դաշտ։ Եթե ինքը պահպանում է առաքինության օրենքները, իրականում իր սրտի մեջից, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը սկսում է իրան տալ։ Սկսում է տալ բարգավաճություն, հանգիստ կյանք, պաշտպանվածություն, չգիտեմ, էս էլ ինչ որ կոչվում է նյութական երջանկություն։ Չէ՞։ Հետո գալիս է, երբ որ ինքը լրջանում է որպես հոգևորական, գալիս է հրաժարման этаպը, չէ՞։ Ինչը դա ինչ է նշանակում, որ Գերագույն Աստծո ազնվորությունը այդպիսի ազնվորությունից ամեն ինչը խլում է։ Իմինը իրանից, հասկանում եք, տեսեք, որտեղ որ մենք խոսում ենք արական քաղաքակրթության հասարակության կառուցվածքի մասին, մենք ինչի մասին ենք խոսում։ Մենք ասում ենք կային շուդրաները, չէ՞, վայշիները, քշատրիները, հետո բրահմանները։ Բրահմանները իրանք կային սմարտաբրահմաններ, որոնք բրահմաններ են, հոգևորականներ են, բայց ապրում են հասարակության մեջ եւ պահպանում են պատժժվույթ պահպանում են հասարակության կրոնականությունը, չէ, եւ կան հրաժարվածներ։ Այմա դա հոգեբանության տեսանկյունից դա ինչ է։ Եկեք մի հատ նորից նայենք, չէ։ Ուրեմն, շուդրաները դրանք սկսնակներն են։ Հաջորդ կյանքում, եթե բարոյականության օրենքները վերցված են, Գերագույն Աստծո ազնվորությունը իրենց վստահում է առաջինը հարստությունը։ Այսինքն ցանկություններ կատարելու հնարավորությունը։ Հա։ Եվ ուրեմն իրականում այդ վայշիները, այսինքն առևտրական արդյունաբերող առևտրականների խավը, չէ, ինքը իրականում հենց այն խավն է, որը ամենաշատ վայելելու իրավունք ունի։ Հնարավորություններ ունի եւ իրավունք ունի, չէ՞։ Կներեք, ես չորանում եմ։ Հետո ծնվում է իշխանավորների խավում, չէ՞։ Այսինքն վստահվեց պատասխանատվությունը։ Ինչից հետո, երբ որ կենդանեակը ինքը սովորեց ճիշտ վարվել հարստության հետ։ Հոգևոր դաշտում հարուստները, այսինքն
այդ վաշիների առևտրականների խավը, չէ, դա հարստություն ունեն իրանք։ Բայց հոգևոր դաշտում այդ հարստությունը ինքը ծառայում է ամբողջ հասարակությանը, որտեղ ինքը անձնավորությունը, որը հարստացել է, ինքը բարեպաշտ է։ Հասկանում եք։ Եվ դրա համար այդպես չի էլի, որ հարստանում են ժողովրդին կողոպտելով։ Այդպիսի հարստության process կա միայն աստվածամերժության դարաշրջանում։ Հասկանում, եւ աղքատ ժողովուրդ կա միայն աստվածամերժության պետություն հասարակությունների մեջ, չէ՞։ Հիմա տեսեք, սիրելիներս, եկավ արդեն վստահ է, առաջ պիտի սովորի, այսինքն առաջ պիտի դառնա բարոյական, պիտի սովորի ծառայել, հետո իրան վստահվում է հարստություն, ինքը ձեռք է բերում հարստություն, բայց արդեն ծառայել գիտի, եւ այդ հարստությունը դնում է իշա հասարակության, հետո իրան վստահվեց իշխանություն, չէ՞, վստահվեց իշխանություն, այսինքն պատասխանատվություն հասարակության համար, դա սովորեց, ծնվեց բրահման, չէ՞, առաջի հերթին ծնվեց սմարտա բրահման, այսինքն հոգևորական, որը ինքը հասարակության մեջ է, հետո ծնվեց արդեն հրաժարված բրահման, այդ հրաժարված բրահմանը ով է, ումից ամեն ինչ վերցրեցին, հասկանում եք, սա չի նշանակում, որ իր ընտանիքն է աղքատանում, հասկանում եք, այդ մարդը վերցրեց գնաց անտառ, ինչ եղավ, այն ամեն ինչ, որ ինքը ուներ, ինքը թողեց իր բարեկամներին, չէ, իսկ ինքը գնաց եւ դարձավ աղքատ, այդ որ Աստված իրան արդեն մղում է գնալ են անտառ, կոպիտ ասած, չէ, այդ դա է, որ ինքը ասում է, ես խլում եմ ամեն ինչ, այնց որ ազնվորությունը ինքը գնում է անտառ, այն առաջի քայլով ինչ-որ կապացություններ ունեն, չէ, հատկապես եթե ինքը ասենք կայացած ընտանիքից է եւ ինքն է այդ բարեկեցությունը ապահովողը եղել, բոլորը անհանգստանում են, որ վայ, ինչ եք անելու, չէ, բայց եւ որ ինքը թողեց գնաց, մի որոշ ժամանակ է անցնում, ինչ-որ переходной период, էլի, իրանք սովորում են այդ ամեն ինչը ինքնուրույն շարունակել եւ համի են ընկնում, որ ինչ լավ է, որ հիմա այդ ամեն ինչը մերն է, եւ այդ մարդուն ընդհանրապես մոռանում են։ Եվ այդ մարդը իր համար հանկիստ զբաղվում է իր հոգևոր կյանքով, հասկանում եք, չէ՞։ Այսինքն ինքը հենց ներսում մենք երբ որ նայում ենք, տեսնում ենք, որ այդ բանն է տեղի ունենում, ինչ որ Գերագույն Աստվածությունը ասում է։ Հիմա, երբ որ գալիս են մաքուր նվիրալները, տեսեք, մաքուր նվիրալը դա ինքը արդեն մի անձնավորություն է, որը գալիս է օրինակ ցույց տալու, չէ՞։ Եվ հիմա օրինակ, տեսեք, եթե ինքը պետք է դառնա, ասենք բան, գիտելիք փոխանցող, քարոզող, չէ՞։ Քարոզողներին հիմնականում պահում են այդ հրաժարվածների դիրքում, այսինքն աղքատ։ Կան ազնվորություններ, չէ, որոնք իրանք ինչ-որ ուրիշ բան պիտի ցույց տան։ Օրինակ, Յուրքիշտիրան ինքը պիտի ցույց տար, ինչ է նշանակում Աստծո նվիրյալը հասարակության արքան է։ Եվ այդ որպեսզի դա այդ օրինակը լինի, ինքը մաքուր նվիրալ էր, բայց կայսր էր։ Այսինքն տնօրինում էր ամբողջ արյական կայսրության հարստությունը։ Հա? Գերագույն Աստվածավորությունը տվեց իրան այն, ինչը որ իրան պետք էր հոգևոր այդ նվիրված ծառայություն իրականացնելու համար։ Հասկանում եք, սա ինքը շատ հասկանալու համար շատ կարևոր սկզբունք է։ Եվ մենք միշտ այդ տեսանկյունից պիտի նայենք, ոչ թե այն տեսանկյունից, որ մաքուր նվիրյալը պիտի անպայման աղքատ լինի։ Մենք պիտի նայենք ինքը ինչ ֆունկցիա է կատարում, այսինքն իրան ինչ է պատվիրել Աստված, որ ինքը ինչ անի։ Հա, ու այ կախված նրանից, թե ինչ է պատվիրել Աստված, մաքուր նվիրյալը հենց այդ օրինակն էլ ցույց է տալիս, եւ Գերագույն Աստծո ազնվորությունը իրան ապահովում է այն ամեն ինչով,
ինչի շնորհիվ, որ ինքը կարող է իր նվիրված ծառայությունը առաջ տանի։ Հասկանում եք։ Ուրեմն հիմա շարունական ինքը, այսպես պայմանականորեն ասենք, մի քիչ հոգնեց փիլիսոփայությունից եւ ընդհատեց Սուտը Գոսվամիին։ Ինքը ասեց, մաքուր նվիրալների կյանքին կվերադառնաս, դու ասեցիր, որ Վիդուրան թողեց գնաց։ Այսինքն ինքը որպես նյութական կրոնականության կանոնները պահպանող չգնաց պանդավների մոտ, մենք դա գիտենք, որ ինքը այնտեղ չի պատերազմում, չի մասնակցել, հա, եւ հավերժ հոգեվոր նվիրված ծառայությամբ, իրական հոգեվոր ճանապարհի սկզբունքները չդավաճանելու համար չմնաց Դրիտարաշտրայի եւ Վիդուրայի, այսինքն դուրս չեկավ կրոնականության սկզբունքների դեմ, հա, եւ ինքը դրա համար ասեց, ես ոչ պանդավների կողմից կկռվեմ, ոչ էլ ձեր, всё, ես գնացի։ Հիմա շարունական ինքը ընդհատեց, ասեց, այդ որ մաքուր նվիրալը ինքը ոչ այստեղ, ոչ այնտեղ չարեց, ինքը չզիջեց իր նվիրված ծառայությունը, բայց ինքը ուր գնաց, հա, ու ինքը ուզում էր ասել, այդ հարցը ավելի կարևոր է, քան մահակալպան, պատմակալպան, հասկանում եք, այսինքն ինքը վերադարձրեց Սուտը Գոսվամիին, որ դու մեզի պատմի են, ինչը որ մեզ օգնում է, որ մենք հասկանանք Աստծուն, այդ իմինը հոգևոր տեսանկյունից, այդ մաքուր նվիրալը ինքը ուր գնաց եւ ինչ եղավ իր հետ, եւ որ պանդավներն ու Դուրյոդանան պատերազմում էին։ Հա, ուրեմն այ սրա մասին էր 10-րդ գլխի վերջի տեքստերը։ Եվ ես շնորհավորում եմ մեզ, որովհետև այս տեքստերով մենք ավարտեցինք երկրորդ երգը։ Եվ հաջորդ հանդիպումից արդեն կսկսենք ուրեմն քննարկել երրորդ երգը, որը ինքը իմիջայլոց все-таки քննարկելու է փիլիսոփայությունը։ Որովհետև մենք կտեսնենք, թե Վիդուրան ինքը իրականում ում հանդիպեց եւ ինչ խոսակցություն տեղի ունեցավ իրանց միջև։ Ես հույսով եմ, որ այդ ճամփորդությունը կլինի նույնքան հետաքրքիր, ինչքան որ եղել է մինչև այսօր, իսկ միգուցե եւ ավելի, որովհետև շատ հետաքրքիր մանրամասներ են քննարկվելու առողջագործության հետ կապված։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս այս կապակցությամբ, որ երկրորդ երգն էլ ավարտեցինք, հա, եւ մեզ մնաց ընդամենը 10 երգ։ Տեսնենք, սիրելիներս։